ընդամենը 3 տարվա աշխատանք և արդյունքում եվրոպական որակի նշան, փայլուն գործունեության և ձեռքբերած բարի համբավի համար։ Հայաստանում շատ քիչ կազմակերպություններ կան, որոնք շուկայում հանդես են գալիս այդ նշանով, իսկ բեռնափոխադրումների ոլորտում Անռիվատրանսը միակ կազմակերպությունն է, որն արժանացավ եվրոպական որակավորման և ձեռքբերեց եվրոպական բիզնես համաժողովի ապրանքանիշն օգտագործելու իրավունքը։ Մեծ ակնկալ էր պարգևատրվելը եվրոպական որակավորման չափանիշով, դա բավականին հեշտացնելու է մեր աշխատանքը Եվրոպայի տարածաշրջանում։ Իր հիմնադրումից ընդամենը 1 տարի անց արդեն Անռիվատրանսը մրցունակ ընկերություն էր տասնամյակից ավելի փորձ ունեցող կազմակերպությունների կողքին։ Իրականացնելով բեռների փոխադրումներ տրանսպորտային բոլոր միջոցներով, օդային, ծովային և ցամաքային ուղիներով, ընկերությունն իր հաճախորդների սեղանին դրեց ծառայությունների ամբողջական փաթեթ, որը հնարավորինս հեշտացնում է բեռների ներմուծման և արտահանման հետ կապված ցանկացած խնդրի լուծումը։ Իսկ զբան է ֆիքսվում է գնային տարբերակ և ժամկետներ, հնարավորինս աշխատում ենք այդ տարբերակները ոչ մի դեպքում չխախտել։ 2011 թվականին Անռիվատրանսը կենտրոնական բանկի կողմից գրանցվեց որպես ապահովագրական գործակալ, մատուցելով բոլոր տեսակի ապահովագրական ծառայություններ, իսկ 2012 թվականից իր գործունեության մեջ ներառեց տուրիստական ծառայություններ։ Այսօր Անռիվատրանս ընկերությանն իրենց բեռների փոխադրումն են վստահում հայաստանյան շուկայում ազդեցիկ ու կարևոր դեր ունեցող մի շարք կազմակերպություններ։ Ճիշտ կազմակերպված բեռնափոխադրումներ, փաստաթղթերի ճիշտ վերլուծություններ և ձևակերպումներ, բոլոր հարցերին սրտացավորեն մոտեցում, այնուհետև նոր վերջում շահույթ։ Պրոֆեսիոնալիզմ և որակ, որը չափվում է եվրոպական գնահատման սանդղակով։